Դերասանուհի Էմմա Մանուկյանը Instagram-յան story հատվածում լուսանկար էր հարաբերակում, որում նկատելի է նրա փորը։ Դեռ հայտնի չէ, արդյոք այս կադրերն արվել են նախագծերից մեկի շրջանակներում, թե դերասանուհին հղի է։ Հիշեցնենք, որ Էմման ամուսնացած է դերասան Վիլեն Սարգսյանի հետ։ Նրա ամուսինը այս շրջանում նկարահանվում է հատուկ դասարան սերիալում։ Նրանք դուստր ունեն։ Մեկ առիթով Էմման նշել է, որ անպայման մայրանալու է ևս մեկ անգամ, սակայն դա պլանավորելն իր համար ծիծաղելի է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։